անի ազգական։ Ուզում եմ ինչ որ կերպ օգտակար։ Ազգականի դոնորը դառնա։ Հա, հենց դենց։ Ռաֆոն պիտի փոշմանի, որ ես կան տարիներ մեծ հետապնդելա։ Կարծում եմ, որ դու պիտի առաջի քայլն անես ու գնաս հնարավորություն տաս, որ Ռաֆոն այդ վիճակից դուրս գա։ Pelez problem. Ես հավատում եմ, այդ երեք տարբերակներից մեկը հաստատ աշխատելու է, մի տարբերակը հաստատ ճիշտ է, դու պիտի հավատաս, որ Անին ապրելու է, ապաքինվելու է, հանկարծ չընկճվես, հանկարծ չթուլանաս, մի մոռացի, որ բոլորիս համար դու ես պատասխանատու։ Հասանիկա, մենք ենեց պտի անենք, որ Անի իրական տվյալները Ռաֆոյին հասնի։ Ինչ ոք ես թվում է Ռաֆոն կհավատա։ Եթե Նազարյանը տվյալները փոխել է ու Ռաֆոն այդ կեղծ տվյալներին հավատացել է, քեզ ասքի չի էլ լսի։ Հա, ճիշտ ես։ Այդ Ռաֆոյին ես ա։ Չէ, Նազարյանին։ Ռուդո, մենք պտի հանդիպենք։ Ինչ ա եղել, Մուրադ, ես ինչ ես զանգել։ Դու շատ լավ գիտես, թե ինչ ա եղել։ Ծավակցում եմ, Մուրադ, իմացա, իմացա ինչ ա եղել, աղջկատ վրա երթի են ենթարկել, տեննաս ով ա եղել այդ սրիկան, որ թողել փախել ա, հա։ Նազարյան, քո վերջը վատ ա լինելու, ես քո այդ ուղեգիրը գրել եմ։ Ինչ քեզ գիտեմ, հա էդ ես ասում էլի, Մուրադ, իմ կարծիքով դու հիմա ինձնով զբաղվելու ժամանակ չունես, ինչի ես իզուր լեզվիդ տալիս, հա։ Լսի, կես ժամից լինես ենտեղը, որտեղ Հարութին ու Արամին փոխանակեցինք։ Վախենամ մի քանի օր ստիպված սպասես, Մուրադ։ Ռուդոն, ես մի արա, որ ես կոշտ գործողությունների անցնեմ։ Եթե ուզում ես, որ մենք անպայման հանդիպենք, ուրեմն ինձ բարի չվերթ ու բարի վերադարձ ցանկացիր, Մուրադ։ Դու ինչա, Հայաստանից մեկնում ես։ Ուր, քանի օրով։ Դեռ չգիտեմ, Մուրադ։ Ինչ ա, քո կարծիքով մենք մարդ չենք, մենք հանգստանալու իրավունք չունենք։ Ինչ ա, Ռուդոն, Ռուդոն արանքը ճղեց։ Ես գնա տուն, ստեղ մնալով հարցի լուծում չի։ Ինչ է գնամ, գնամ տուն, ինչ անեմ, ինչ ասեմ իրաց։ Պետք չէ շոր բան ասել, քո ներկայությունը հերիքա, վեր կաց, դու պիտի գայանի ու Անիի կողքը լինես։ Լուս, ես մերոնց ասել եմ, որ գան մամա եթե դխոսան։ Դու աշխատի ես ռուվանթասկում իրան նախապատրաստ ես այդ հանդիպանը, լավ։ Կփորձեմ։ Չնայած չեմ կարծում, որ մամային համոզել կլինի։ Դու չես հասկանում, որ չի կարա սենց երկար շարունակվի։ Էդգար ասացի կփորձեմ։ Լուս, դու պետք է մամայիդ հասկացնես, որ մենք սենց թենց միացնենք լինելու։ Ու թո իզուր տեղը ձևեր չթափի։ Տեսնեմ ինչ կարող եմ կանեմ։ Աշխատի հնարավորինս վճռական լինել։ Հասկացար։ Հասկացա։ Ուզում ես գամ մտդ։ Չէ, դժվեցիր, պետք չի ամեն ինչ ավելի փչացնել։ Ուրեմն չանցնես։ Ոչ մի զիջում, Լուս, մեր որոշումը չի փոխվելու, ու ինքը պիտի հասկանա, որ ոչ մի բան չի կարա անի։ Հասկացա։ Էդ… Ասա, Լուս… Վախենում եմ։ Դեռ ոչինչ չարած, արդեն վախենում ես, Լուս։ Հա, վախենում եմ։ Արի, արի, ես կուտ ինձ։ Պետք չի, Էդգար, պետք չի, ես ինքս կանեմ, լավ, գնացի։ Լուս, ես ամբողջ մարմնով դողում ես։ Վերջ, գնացի, պակա։ Չզի չես։ Լավ, գնա, Էդգար, չեմ ուզում, որ մաման քեզ ես տեղ տեսնի, գնա, պակա։
Ուր էիր? Էլ այդ հանցագործի մոտ էիր գնացել? Իսկ կլինի ներս անցնեմ, մամա? Անցի. Երկրորդ վիրահատության համար ողնուղեղի պատվաստանյոց պիտի լինել են էլ դոնորը չեն գտնում, չգիտի ինչ անելու։ Ահա որ է, հենց հարց երեխեքին է հասնում, որ ասել գլուխներս կորցնում ենք։ Կնացած ակս։ Ահա, կնել է։ Մենոք էլ են կնել։ Լսան չես գալիս ինակիր վարգիցին։ Սպա ինչ ասես լոր, էդ գալին է կնել։ Չէ, Էդգարը դուրս է եկել Լուսինեի հետ, դեռ չի գնա դարձել։ Ահա, մանգան ջահել է։ Լսի, դու ամոթ ունես։ Մամա, ինչ է եղել։ Էլի վազել էիր իրանց մոտ, չէ։ Հա, մամա, ես Էդգարի հետ էի։ Լուսինե, քանի անգամ ասենք, որ այդ տղան քեզ հարմար չի։ Մամա, ինձ մենակ Էդգարն է պետք ու էլ ոչ ոք։ Աղջիկ ջան, ինչ ա կատարվում քեզ հետ։ Մամա, ու եթե ես ամուսնացա, ամուսնանալու եմ միայն Էդգարի հետ։ Ինչ ամուսնություն, մենք քեզ ասում ենք վերջ տուր այդ հարաբերություններին, դու ամուսնությունից ես խոսում։ Հա մամա, մենք ամուսնանում ենք, մենք արդեն որոշում ենք։ Դուք ով, Լուսինե։ Ես ու Էդգար։ Ինչի՞ ուշացար։ Գայանե, Ռաֆոյին ուրիշ տվյալներ են դեմ տվել։ Բայց բժշկուհին ազնիվ կին էր երևում, չէ, հնարավոր չէր, որ ինքը տենց բան աներ։ Չէ, չէ, Գայանե ջան, չէ, բժշկուհին կապ չունի։ Ռաֆան ներքին կարգով է այդ տվյալները ձեռք բերել։ Ես պիտի Ռաֆային նորից հանդիպեմ։ Անիի տվյալները կվերցնեմ ու կգնամ Ռաֆայի մոտ։ Չէ, չէ, Գայանե ջան, դες բան չանես։ Դες բան չանես։ Ռաֆան իրան շատ լկտի է պահում։ Չէ, Մուրադ, հիմա ձևականությունների հետևից ընկնելու ժամանակը չի։ Գայանե, Ռաֆան Անիի տվյալները կստանա։ Հաստատ կստանա։ Հանգստացի։ Անիս ոնց է։ Քնած։ Դու դեռ շատ փոքր ես, որ որոշում ներկայացնես ինքնուրույն պարզը։ Մամա, ինչ ես խոսում։ Ճիշտ եմ ասում, քանի դեռ դու ապրում ես այս տանը, որոշում ներկայացնում ենք ես ու հայրդ։ Խնդիր չկա, ոչ մի խնդիր չկա, ես կարող եմ գնալ եւ վարձով ապրել։ Ինքը ուզում է վարձով ապրի։ Աղջիկ ջան, դու գոնե գաղափարում ես ինչ ես ասում։ Դու այդ քո վարձերի մասին մտածել ես, քո աշխատավարձը կհերիքի։ Էդգարն էլ աշխատում, չմտածես, մենք մի ձև գլուխ կհանենք։ Էդգարի անունն էլ չտաս, վերջ այդ հարաբերություններին։ Ես գիտեմ, դու նոր փաստը առաջ ես կանգնեցնելու ինձ, ես զգում եմ դա։ Արդեն։ Ինչ ասացիր։ Մամա, մենք սիրում ենք իրար։ Ինչ ա նշանակում արդեն, Լուսինե։ Դա նշանակում ա, որ ես եւ Էդգարը սիրում ենք իրար։ Հիմարություններ դուրս մի տուր ու պատասխանի իմ հարցին, ինչ ա նշանակում արդեն։ Ես հետ եմ խոսում։ Դու Էդգարը։ Հա մամա, մենք սիրում ենք իրար։ Ես գիտեի։ Ես գիտեի, որ դու ինձ մի օր փաստի առաջ ես կանգնեցնելու։ Ինձ նայի։ Աչքերիս նայի, ասում եմ։ Ես գիտեի։ Աստված իմ, ես ինչ անեմ։ Ինչ անեմ, Տեր Աստված։ Մամա, ոչ մի բան էլ պետք չի անել, մենք սենց տնեց ամուսնանալու ենք։ Նման բան չի լինելու։ Ես եմ քեզ խոստանում, նման բան չի լինելու, աղջիկ ջան։ Ես սպասում էի, որ դու ինձ մի օր խայտառակելու ես, դա այդքան վազում էիր իրանց մոտ, բայց ի՞նչ պիտի լիներ։ Ես փաստի առաջ էի կանգնելու, բայց իհարկե Լուսինե, շատ շնորհակալ եմ, աղջիկ ջան։ Էդ իրանց տանը չի եղել։ Որտե՞ղ է Լուսինե։ Մեր։ Ես կխելով եմ, իմ տան մեջ, հա Լուսինե։ Վարդան, ուր ես, Վարդան, արի,
Արի հասի, Վարդան, ես էլ չեմ կարող։ Մամա, ինչ ես խոսում, պապան ի՞նչ կապ ունի սրան։ Էն կապ ունի, որ եթե ստեղ լիներ, նման բան չեր լինի, աղջիկ ջան։ Էդ սենց թենց լինելու էր ու դու ու պապան դրա հետ ոչ մի տեսակի կապ չունեք։ Ես չեմ ուզում էլ քեզ հետ խոսամ, ձայնդ լսել չեմ ուզում։ Դու որևէ մեկի հետ խոսել ես այս մասին։ Մամա, գժվեցիր։ Շատ լավ է, ուրեմն ամեն ինչ կկարգավորվի, ես կկարգավորեմ ամեն ինչը։ Մամա, ես ինչ ես խոսում, մենք սիրում ենք իրար, դու ոնց չես հասկանում։ Այ, ես չեմ հասկանում, չեմ հասկանում ու չեմ էլ հասկանալու, պարզ է։ Մամա, չեմ հասկանում, ես ինչ ձևեր են։ Ձայնդ կտրի, ոնց ես խոսում հետս։ Ինչ սպասեի ես այդ ընտանիքից։ Լկտիությունից բացի իրենցից ոչինչ սպասել չի կարելի, իսկ դու քո չափուսահմանը լրիվ անցել ես։ Եա, արի։ Երբ են գնում քեզ աղջիկ ուզելու։ Էդգար։ Համերի։ Դա ես Լուսնեին ասել եմ, որ տիկինն հետ խոսա ու ասի, որ մենք ամեն ինչ վաղուց որոշել ենք ու սենց թնենց մենք պետք է ամուսնանանք։ Դրանից միշտ է։ Հավատս չի գալիս։ Դա պատկերացնում ես արդեն Էդգարին ենք ամուսնացնում։ Այսքան էր ախր Լևոն տարիքի էր։ Այդ մտ նկարի մեզ, եկեք մտ պատմության համար նկարվենք։ Դավ էլ։ Ճիշտ ես, ու հիմա էլ գնալու ենք աղջիկ ուզելու։ Ինչ ես ասում, շիպցու հետ գրողենք։ Չեն շիպցի, դավ պետք չէ շիպցու հետ գնալ, նորմալ մամայի պապայի հետա պետք գնալ։ Ջին, չե գստահում։ Հա, դա ինձ լատվում, որ ավելի ճիշտ կլի մաման պապան գնան։ Դե մի ոպե, ինչ է, ինձ ու ալիկին չե գստահում։ Վստահում ենք, ուղակի, որ դրությունը մի քիչ լարված է, դա ավելի ճիշտ կլի մաման պապան գնան։ Հա, գնացեք։ Դա ճիշտ ասում ես։ Քո ալիկի գնալը մի քիչ անլուրջ կարող է հասկացվի։ Երևի։ Դենց անլուրջ մարդու տպավորություն եմ դառնում, հա, ձեր վրա։ Ապրեք դուք։ Ե, հոպա։ Քիթը թի կախեցիր։ Եսի։ Գնում թե դնամ։ Կխմեք, ձեզ էլ բերեմ։ Խմես։ Հա, կխմեմ։ Այդ դստը ես կբերեմ։ Ինչո՞ւ, մերի, ես կդնամ։ Թող գնա, այս ես թեյա դնամ։ Ահա։ Ահա։ Ալո։ Բարև, մերի ջան։ Պա։ Ես եմ թիթեր ջան։ Չէի ուզում քեզ զանգեմ անհանգստացնեմ, բայց դե չզանգելն էլ սխալ էր։ Ինչ ա աղել։ Այս անգամ ինձ վայթ են հստացնեն թիթեր ջան։ Պապա, հիմա ինչ ես արել։ Բայց շատ գիտեմ, շարել էլի, տեղով շարել, անտեր եկա ու խեղճ հագուկին կպավ։ Հիմա որտեղ ես։ Ստեղ եմ, որտեղ պետք լինեմ։ Տղերքի խնդրեցի մի հատ հեռախոս տան, գոնե զանգեմ ասեմ, որ հորդ բռնել են։ Ռաֆո, այս Անի իրական տվյալներն են։ Ուղակի համեմատի այն տվյալների հետ, որ քեզ Ռուդոլֆն է տվել։ Եթե քո մոտ եղած տեղեկանքը ուղակի նույնի պատճենը, ես քեզ այլևս չեմ անհանգստացնի, Մուրադ։ Մուրադ։ Հա, գայնե ջան, գալիս եմ, գալիս եմ։ Արման։ Ասա, քավոր։ Արման, եկու ծառայուդ ինձ հիշեցնես, ես քեզ ծրար եմ տալու։ Ու դու անձամբ նենց պետք է անես, որ հանձնեն Ռաֆոյին։ Լսում ես, անձամբ, այդ շատ կարևոր է։ Հասկացա, քավոր։ Լավ, դե բարի գիշեր։ Բարի գիշեր։ Մուրադ։ Գալիս եմ, գայնե ջան, գալիս եմ։ Ինչ ես անում։
Լյովեն դպրոստանում, հետո մի հատ ռեստորան մտնեմ։ Չէ, մեր, ես կտանեմ, երեխուն կտանեմ, ու քո գործերին նայ։ Բա դու ինչ ես անելու։ Այս ու միշ խառնա գլուխս։ Լաուրայի գործերով պիտի զբաղվեմ, մեն օբյեկտները որ տվել է իմ տրամադրության տակ, գնամ շուտ եմ տեսնեմ, որը որից հետո է։ Հետո երեխուն, որ ասի իր երեխեն, խնդիրներ ունի։ Այդ հարցերով էլ պիտի զբաղվեմ ու երեկոյան երևի քաղուրի մոտ մտնեմ։ Դե լավ է, ես դա պրոցեստում կբերեմ։ Պապ, ես ուրեք չէ գնալու։ Հա, բայց դու դրա հետ կապ չունես, Էդգար ջան։ Այսօր այսօրվա հանդիպումը ծանոթանալու զրուցելու հանդիպումը։ Մենք մամայի հետ կգնանք, կնստենք, կզրուցենք, խոսք կգցենք։ Ի խոսքով ինչ որ պետքա կանենք։ Պապ, հասկանալի է, որ ծանոթանալու հանդիպումը, բայց գոնե մի հատ կոնյակ չեք ուզում վերցնել։ Այ Դավիթ ջան, խմիչքը տանեմ, ում հետ բաժակ բարձրացնեմ։ Այդ աղջիկը հերը Մոսկվայում է։ Ինչ անենք Մոսկվայում, լավ Մոսկվայում, լավ լավ գնացիք, նստեցիք, խոսացիք, դուրս գալուց մի հատ աչքա լուսանք չասեք։ Հա, բա։ Ճիշտ է ասում ու հանջան։ Դավիթը ճիշտ է ասում։ Հա, դե ասա աչքա լուսանքի բան լինի։ Օփ, գլինի, գլինի, ամեն ինչ լավ կլինի։ Լուսինի մայրը կարծում եմ, որ մի քիչ փափկած կլինի, հա, Էդգար։ Հա, չգիտեմ, նայես Լուսնան ինչ է խոսած։ Այ մարդ հագեք, ամեն ինչը լավ կլինի, սիրտս վկայում, հա, քեֆեն կանելու ունենց, քեֆեն կանելու, որ մեր մասին բոլորը իմանան։ Չէ՞։ Մա, Էդգար ամուսնան։ Հա, բանս ամուսնանում ակ։ Մուշոր։ Ասա, պապ։ Դու մերի հետ եվրոպական գործարքի վերջին փուլին ես անցնում։ Չհասկացա։ Ինչի մերին դուրս չեր եկել գործից։ Չէ, ինքը դրա իրավունքը չունի։ Խելոք կգա ու երկուսով գործարքին կանցնեք։ Ոնց ասես։ Դու իմ հետ ես գալու։ Չէ, պապ, դու գնա, ես տենց մի ժամից նոր կգամ։ Մի հատ տեղ ունեմ մտնելու, կմտնեմ ու կգամ։ Ինչ հարցով։ Անձնական։ Անձնական։ Հա։ Չլինի էլի այն ընկերութ հետ ես բարիշել։ Դե դրա նման մի բան էլի։ Լավ, դե ես գնացի Ռաֆո գրուպ։ Պապ, ես չեմ ուշանա։ Աջողություն։ Բարի լույս։ Լսի, ես հիմա գնում եմ հիվանդանոց, իմ տվածս անալիզների պատասխանը ստանամ։ Կարծում ես, որ մեր տվյալները կհամապատասխանան։ Ոչ թե մտածում եմ անել, համոզված եմ։ Չգիտեմ, արդ։ Անի, դու հանգիստ եղի։ Հենց ամեն ինչ պարզվեց, ես միանգամից կմտնեմ քեզ վիրահատող բժշկի մոտ ու կպայմանավորվեմ քեզ վիրահատելու օրն ու ժամը։ Անի, ես քեզ խոստանում եմ, ամեն ինչ շատ լավ ալինել։ Ինչ լավա, որ մենք հանդիպեցինք։ Ամեն ինչ լավ կլինի, Անի։ Հավատում եմ։ Լավ, կզանգեմ։ Բարի լույս։ Բարի լույս, Քավոր։ Ես մի հատ Ծատուրյան հրաչուհի մոտ պիտի մտնեմ։ Ես մեկ կարա։ Սաբրանան եմ ազրում։ Հա, ունես կանես, որ անձամբ իրան հանձնեն։ Հասկացար, այդ շատ կարևոր է։ Էո։ Դե քշի, քշի գնանք։ Thank you.
Բարև։ Դասարանցի ներդեն։ Ուհ։ Լսի։ Լավ, ես գնում եմ, մաման կգա քո հետ, ծեղավ։ Լավ, պապ։ Չարություն չհասկել եք։ Ուհ։ Դարի մյա պատ չեմ այդտեղ։ Լա թրի։ Լևոն, այսով է այսօր քեզ դասի բերողը։ Իմ պապան էր։ Լսի, բակո պապային բանտում, չէ ինձ բանը։ Չէ։ Տղեք ես լովը ամիսը մեկ պապա է փոխում, լսի կաղը մամա հետ էլ ես փոխը։ Ես թող։ Ես արա։ Ներողություն խնդրի, թե չէ գլուխդ կջար։ Թող ախել արա, թող ասում եմ։ Ներողություն խնդրի, հիմա։ Հիմա է դու ես, որ ամեն օր հեր ես փոխում։ Երիկա ապուշակուշ դուրս տաս։ Բարոն Աբրամյան, այս այսօրվա փոստն է։ Դուր տեսնում։ Շնորհակալ եմ, ասում տեսնում։ Այստեղ են աշկիս չի դադարելու։ Հարի Մուշեղ ջան, բժշկուհին ինձ զգուշացրել է, ես տեղյակ եմ, հայ։ Լաբորատորիայից վերցված Արյան պատասխաններն են։ Դուր ես հիմա կանեմ մաթեմատիկայի անհրաժեշտությունները։ Հետ կարող եմ ամոնդնեմ։ Հուսանք։ Իրական տվյալներն են, ուղղակի համեմատ են տվյալների հետ, որ քեզ Ռուդոլֆնա տվել։ Եթե քո մոտ եղած տեղեկանքը ուղղակի նույնի պատճենն է, ես քեզ այլևս չեմ անհանգստացնի։ Դու լը դրան տես, իրական տվյալներն են, չէ՞ մի իրական տվյալներ։ Սատուրյան, բարև, Մուրադնա։ Ահա, Քավորնա, Քավորը, բարև։ Բարև, Մուրադ։ Սատուրյան, ես մի քանի օր Աբրահամյանը քո մոտ ինչ-որ գործով եկել, հա։ Մուրադ, իսկ ես ում քաշած լինես, ես քո Ռաֆոյի հարաբերությունների հետ ոչ մի կապ չունեմ։ Էլի չես ունենա, հրաչ։ Զանգել է զորի, ինչ ես ուզում, իմ ու Ռաֆոյի մեջ կլինի, գցես։ Հրաչ, որ զանգել եմ, ուրեմն պետք է, կյանքի ու մահվան խնդիր է, ու դու ինձ պետք է օգնես։ Ռաֆոն որ իմացա վերես կանեցի Մուրադ։ Չի իմանա, դու ինձ են ասա, ինքը քո մոտ ընդհանուր ստուգում անցել է։ Ասենք թե այդ քո ինչին ա պետք։ Սատուրյան, հիմա իմ վարորդը կբարձրանա քո մոտ։ Ինչի համար։ Համբերություն չունես։ Լավ, ասա, լսում եմ։ Հրաչ, ինձ Ռաֆոյի տվյալներն են պետք, դու դուր թող քսերոքս անեն, գիտես ես քեզ լավ կբարձրատրեմ։ Քո այդ վարսատրությունը հետո կտիսա գալու, Քավոր։ Լսի, ես 20 տարվա մեջ
ես քեզ ինչ որ հարցով դիմել եմ։ Չէ։ Ինչ որ հարցով անհանգստացրել եմ։ Չէ։ Հրաչ մենք ընկերներ ենք։ Մենք երբեք չենք ընդհարվել։ Մեր հարաբերությունները միշտ էլ նորմալ ա եղել ու դու ինձ հիմա պիտի օգնես։ Մի խոսքով։ Հիմա վարորդս կբարձրանա վերև, այդ քսերոքսի հարցն էլ կլուծես։ Քավոր քաշվելու եմ հաստատ։ Չես քաշվի, մի մտածի։ Արման։ Արման ջան, ես վերցրու։ Գտաս Հրաչին, ես քեզ դեռ կսպասեմ։ Գտաս դու այն թուղթներ կվերցնես քուզ։ Լավ։ Չեմ համապատասխանում։ Լիլիթ։ Ինչ կա այդպես բան լինի։ Մի անգամ էլ խնդրում եմ նրան։ Ինչ կա այդպես բան լինի։ Մի ժամ։ Ինչ ասում սրա ուզածը, հա՞, ինչ ա ուզում այդ մարդը։ Ալո։ Բարև մերի, ես եմ Ներսեսնա։ Ներսես? Ինչ ա եղել, ինչ որ բան ա եղել։ Մերի, մերի, ես եմ նույն սխեմայով, որ դու ես գործել, այդ նույն սխեմայով ես Նազարյանի փողերը իմ հաշվի վրա եմ նստացրել։ Քավորը դրանից տեղյակ ես ես։ Չէ։ Բայց դեպքում ո՞նց ես ռիսկարել նման բան անել։ Լսի, մեկը քավորը դրանց հարցերը լուծելու է։ Ես Մուրադին են գրքից ասել էի, որ ես իմ կորցածը պիտի հետ բերեմ, ինքն էլ ասաց կբերես։ Ես իմ հարցերը միշտ էլ ինքս եմ լուծել։ Լավ, բա ինձանից ի՞նչ ես ուզում։ Ես ուզում եմ իմանամ հետագայի համար Մուրադը ի՞նչ ա ծրագրել, որ ես էլ իմ անելիքը իմանամ մերի։ Ներցես, ես չգիտեմ։ Չգիտես, թե չես ուզում ասես։ Ներսես, ես չգիտեմ, Քավորը երբեք իր ծրագրերի մասին չի տեղեկացնում։ Բոլորը գիտեն իրենց անունները, բայց կոնկրետ Քավորի մտադրություններից տեղյակ չեն։ Լավ, բայց ես ինչ անեմ։ Մուրադն ասում էր, որ ծրագրի վերջում Ռաֆոն նստելու է ու Ռաֆո գրուպն էլ կազմալուծվելու է։ Հա։ Գլոբալ առումով դա տենց է, բայց ինչ է, երբ եւ ոնց պետք է կատարվի, ոչ մեկ չգիտի։ Եթե Մուրադը Ռաֆոյի փակելու գործը ուշացրեց ու այդ ընթացքում Նազարյանը գլխի ընկավ, թե ինչ եմ արել, հաստատ կքաշվի։ Իսկ քեզ ոչ ոք չէր խնդրում նման ռիսկի դիմել Ներսես։ Ինձ թվում էր, որ իմ ու քո գործողությունները սենց ասած համաչափ են ընթանալու, ու ամեն մեկս մեր ծրագիրը միաժամանակ կավարտենք։ Ներսես, հասկացի, ես ինչ որ ձգձգվելով օբյեկտիվ պատճառներով ա ձգձգվել։ Բան չասեցի։ Լավ, բայց հիմա ես ինչ անեմ։ Մի խոր դուր մերի, դու հաստատ Մուրադի գործերից ավելի տեղյակ ես։ Ես չգիտեմ, հիմա Քավորի գլուխն ահավոր խառն է։ Ինչի, ինչ ա եղել մերի։ Աղջկա վերահատության հարցով զբաղված վիճակը ծանր է։ Պաստորեն գործը հաստատ ձգձգվելու է։ Չգիտեմ, չեմ բացառում։ Ուրեմն ես հաստատ կքաշվեմ։ Նազարյանը եթե այս ընթացքում ինչ-որ բան պարզեց, ինձ մնում է փաստապուսս հավաքեմ ու փախնեմ Հայաստանից։ Ներսես, հավատա, ես քեզ ոչ մի բանով չեմ կարող օգնել։ Ինչ որ արել ես, ինքնուրույն պետք է գլուխ անես։ Ոնց քո գործերին մի խառնի։ Այստեղ ոչ մի տվյալ չի բերվում։ Այստեղ են ինչ արել, հա՞։ Ինչ ուզում սրան ու բաբացուցի։ Ինձանից ինչ ա գնում, արի դրա աղջկա տվյալները համեմատեմ իմ տվյալների հետ։ Ես ինչ ա նշանակում, Լիլիթ։
Մուշակ ջան, դա նշանակում է, որ քողանի տվյալները տարբեր են։ Այսինքն, մի րոպե։ Ո՞նց տարբեր են։ Նշանակում է, որ ես ու Անին արյունակիցներ չենք։ Ինչի՞ այդպես որ։ Բա ուրիշը ո՞նց։ Գենետիկա շատ բարդ գիտություն է։ Հիմնական հատկանիշներն իհարկե գենետիկայի միջոցով են փոխանցվում սերնդեսերնդ, բայց կան նաև բացառություններ։ Չեմ հասկանում։ Լավ, արի քեզ առօրյայից օրինակ վերեմ։ Լինում են դեպքեր, երբ սպիտակամորթ ծնողներից ծնվում է սևամորթ երեխա։ Չէ։ Գիտես, ես 10 րոպեմ չեմ կարող բացատրել գենետիկ ֆունկցիայի ողջ օրինաչափություններն ու բարդությունները։ Այնպես որ պիտի համակերպես։ Եվ նույնն է, Լիլիթ, ես չեմ կարողանում մի բան հասկանալ։ Եթե ես ու Անին Մուրադի կողմից ազգականներ ենք, ո՞նց կարող է պատահի, որ մեր այդ քո ասած գենետիկան գոնե կիսով չափ չհամապատասխանի։ Լինում է այդպիսի դեպքեր։ Ո՞նց, չեմ հասկանում։ Լիլիթ, հնարավոր է, որ դու ինձանից ինչ-որ բան ես ցանկացել։ Մուշակ ջան, ավելի լավ կլինի դու հանգստանաս, հիմա շատ նյարդային վիճակում ես։ Եվ ես քեզանից բան չեմ ցանկացում։ Ինչ կա դա եմ ասում, ինքդ էլ տեսար, որ չեն համընկնում։ Ո՞վ է հասկանում։ Ո՞վ ուծս կլիղ։ Լիլիթ, կարամ մի բան խնդրեմ։ Ասա։ Անիի տվյալների պատճանը կարող եմ ինձ հետ պստել։ Ես ինչա չհասկացա։ Ես իմ տվյալները համարյա մեկ հետ բռնում եմ Մուրադի ուղարկած ես տվյալների հետ։ Ես ինչա ստացվում։ Ստացվում է, որ Նազարյան ինձ ուրիշ տվյալներ ա տվել։ Չէ, ո՞նց կարա Նազարյանը տենց բան անել, հա։ Ինքը հո գիտի, որ ես վիզը վրից կթռցնեմ։ Ինձ բան չէր կարա անել Ռոդան։ Լավ, եթե Ռոդան ինձ Անիի տվյալներն ա բերել, բա Մուրադը ինձ ինչ ա ուղարկել, հա։ Չէ, Նազարյանը հաստատ ռիս չեր անի նման բան անել։ Նազարյանի դուխը ուղակի չեր հերիքի, որը տենց բան աներ։ Իսկ այ Մուրադի դուխը, այ Մուրադի դուխը կհերիք էր։ Լավ, ինչ արել, իմ տվյալները որտեղից պիտի ճարեր, որ ես թղթի վրա արտագրեր, հա։ Ծատուրյանը, Ծատուրյանը։ Բարև Ծատուրյան։ Բարև Երևանդիչ։ Ես ինչի՞ է ձենդ մի տեսակը։ Չէ, ոչ մի բան չկա, ուղղակի գիշերը լավ չեմ գնալ։ Ծատուրյան։ Ասա Երևանդիչ։ Լսի, ես քանի օրը կարող եմ Մուրադը քո մոտ եկել։ Քավորը Երևանդիչ։ Ինչի՞ դու ուրիշ Մուրադ էլ գիտես։ Լավ, որ ճիշտն ասեմ, ես ձեր այդ հաշվից տենց էլ գլուխ չանեցի, թե խի տենց կրվակ, խի տենց դուշմանացակ իրար հետ։ Լսի, այդ քո գործը չի, դու այն ասա, Մուրադը քեզ ինչ-որ հաշվով դիմել ա։ Այ Ռաֆո ջան, Ծատուրյան էլ համբերությունս մի չարաշայի, ես քո մոտ եկա մենակ նրա համար, որ այդ տվյալները Մուրադի մոտ չհայտնվեն։ Լավ, էդ ի՞նչ մի գաղտնի բան կա, որ տենց թաքուն ես պահում, Երևանդիչ։ Լսի, որ թաքուն եմ պահում, ուրեմն կարևորը, խոսա։ Հա, եկել էր։ Ես ատենց էլ գիտեի, ես քուն ողվես։ Երևանդիչ, կբացատրես, հասկանամ, թե ինչ ա կատարում։ Էդ արդեն քեզ չի վերաբերվում, էն ինչ որ պետք ա, ես արդեն իմացա։ Դուլը դրան տես, դուլը էդ աղվեսին նա, երա։ Հաստունեն գնացել ա, հրաչից իմ տվյալներն ա վերցրել ու դրել ա ես թղթի վրա արտագրել։ Մուրադ, ես ինձ զորմա դու դուրս եկար, գետին էլ չի մտնում, ուղղակի համեմատի են տվյալների հետ, որ քեզ Ռուդոլֆն ա տվել։ Ես քուն ի՞նչն եմ ասել, հիմա էլ ուզում ա ինձ ու Նազարյանին իրար դեմ հանել։ Եթե քո մոտ եղած տեղի կանքը ուղղակի նույնի պատճենա, ես քեզ այլևս չեմ անհանգստացնի։
Murat. Լավ եմ անաս, քո մոտ ոչ մի բան չի ստացվելու, ոչ մի բան, Մուրադ, այդ հաստատ, հաստատ ոչ մի բան չի ստացվելու. Բարև հարութ, Մերսարի հարութ։ Արի հարութ ճան, արի, ինչ հարեց իր հարութ։ Ոչ մի բան, ոչ մի բան չստացվեց։ Իմ տվյալները չհամապատասխանեցին անի տվյալ, իր սենյակում անի։ Հա, վերևում ան, ինքն էլ մի քիչ առաջ քեզանից էր հարցնում։ Լավ, բարձրանամ իր մոտ։ Բարձրացի, բարձրացի։ Ես գնացել էի հիվանդանոց։ Ես գիտեի։ Վերցրեցի անալիզի պատասխանները, բայց… Բայց ինչ։ Անի, մեր տվյալները 98% տարբեր են, չեմ հասկանում ոնց կարա տենց բան։ Հա, անի, հա, չգիտեմ ոնց կարա տենց բան։ Խր տենց բան չպիտի լիներ։ Մոտ արի, ուզում եմ ձեռքդ բռնել։ Անի, նայ, ես քո տվյալներն եմ ասել։ Ոչ մի տող իրար չի համապատասխան, մենակ մի տող, նայ, հա, այս տող։ Հարութ, այդ կարևոր չի։ Բա ի՞նչն է կարևոր անի։ Կարևոր այն է, որ դու հիմա իմ կողքին ես։ Անի, ես հիմա ամենից շատ կուզենայի, որ քո դոնորը լինի։ Ձեռքդ։ Սիրում եմ քեզ։ Ասում եք ես, հա։ Վայ, ես ինչ իմանա, Մոհան ջան, թուղթը քո ձեռքը հասցնել վրեն գրված։ Հա, հա, ոնց որ ես է։ Հա, դե որ ես է, ուրեմը գնացի։ Հա, արի, արի։ Ես ուրեմ գնում։ Արի, ես է, ասմիք, բայց մի տեսակ ոտքերս ոնց որ առաջ չեն գնում, արի ես որ չգնանք, հա։ Վայ, Օհան ջան, այդ Էդգարն ասել է, որ ես գործը պիտի ես որ անենք ու հենց հիմա։ Վայ, Էդգար, Էդգար, ես ինչ օրը մեզ գցեց։ Պետ չի վատրամադրվել, գնանք, գնանք, Օհան ջան։ Օֆ, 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 զանգը տանգը։ Ինչի եք եկել։